Ես չեմ հասկանում, ես տանը աշխատող չկա։ Չէ, պապան հաստատ բռնել է Արշոյին։ Այ պապայի մասաժիստն է եկել, ես կբացեմ։ Սպասիր, մի րոպե սպասիր, ես ինքս։ Համեցեք։ Թույլ տվեք ներկայանալ Ադամովի ընկերության գլխավոր տնօրեն Մարտին։ Ֆիլիպ։ Հա։ Արունական տղամարդ եք սպորտային կեցվածքով։ Սպորտսմեն եք։ Բոլոր տեսակի սպորտերից աշխարհի չեմպիոն։ Ինչ մարզած եք։ Քիքբոքսինգ։ Քիքբոքսինգ։ Ա, կներեք, Ադամովի մոտ եք եկել։ Ես մտնեմ դուրս գամ, հետո դուք կարող եք մտնել։ Անցեք, անցեք, համեցեք։ Համեցեք։ Խանդոտիկ։ Շատ։ Իսկ պատրաստ եք այսպիսի գեղեցիկ աղջիկա համար տղամարդու վիզը օլորել։ Մեծ հաճույքով։ Ինչո՞ւ։ Դուք մի շեղվեք, նայեք այստեղ, օղիղ գեղեցկու աչքերի մեջ, հրաշալի է, չշեղվեք։ Ես ուզում եմ զգալ ձեր էներգիան, ամբողջ աշխարհը մի կողմ, դուք մի կողմ, նայեք, զգացեք, շփվեք ներքոստ։ Եթե ես ընտրելու հնարավորություն ունենայի Մարտինի և Ֆիլիպի միջև, ապա ես կընտրեի այս առնական տղամարդուն, ու նույնիսկ կամուսնանայի նրա հետ։ Viva MTS-ի X և Y փաթեթների բաժանորդները այժմ կարող են օգտվել կինոդարան բաժանորդագրությունից առանց վճարի։ Բաժանորդագրությունն անվճար ակտիվացնելու համար հետևիր այս մի քանի պարզ քայլին։ Եթե դեռ չունես կինոդարան հավելվածը սմարթֆոնում, ապա ներբեռնիր այն App Store-ից կամ Play Store-ից, ստեղծիր կամ մուտք գործիր անձնական օգտահաշիվ տարբերակներից մեկով։ Հավելվածի օգտահաշիվ բաժնում սեղմիր ավելացնել հեռախոսահամար։ Մուտքագրիր հեռախոսահամարդ և հաստատիր այն հավաքելով SMS-ով ստացված վավերացման կոդը։ Հեռախոսահամարդ կինոդարանում հաստատելուն պես քո բաժանորդագրությունն ավտոմատ կակտիվանա։ Շարունակիր օգտվել Viva MTS-ի X կամ Y սակագնային պլաններից կինոդարանում բաժանորդագրությունն առանց վճարի ակտիվ պահելու համար։